Եթերում լուրել է ատվականն է, բարև ձեզ։ 35 տարի առաջ այս օրերին խորհրդային Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում տեղի ունեցան հայ բնակչության ջարդեր եւ տեղահանություն։ Հայերի դեմ իրականացրած այս հանցագործության նպատակն էր կանխել Արցախյան շարժումը, նրանց ահաբեկելով նոր արյունահեղ գործողությունների հեռանկարով կանխել Արցախյան ազատագրական պայքարի տարածումը։ Սումգայիթյան ոչրագործության կազմակերպիչները մնացին անպատիժ, հետո դրա օրինակով հայաշատ այլ քաղաքներում նույնպես բռնությունների ալիք ծավալվեց։ Այսքանը դեռ խորհրդային իշխանության պայմաններում, միության կործանումից հետո Ադրբեջանն արդեն անթաքույց սկսեց հերոսացնել ջարդարարներին եւ դա շարունակում է առ այսօր։ Լաչինի միջանցքի շահագործման ռեժիմը պետք է համապատասխանի Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությանը, այն չի նախատեսում անցակետերի ստեղծում։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը ադրբեջանցի գործընկերոջ Ջեյհուն Բայրամովի հետ բանակցություններից հետո տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում։ Ռուսաստանը պատրաստակամություն է հայտնել հնարավորություն ընձեռելու շարունակել Եռակոմ բանակցությունները 3 երկրների արտգործնախարարների մակարդակով։ Ադրբեջանական կողմը պատրաստակամություն է հայտնել այս ձևաչափով նոր հանդիպում անցկացնել։ Հայկական կողմը չի առարկել, բայց դեռևս վերջնական համաձայնություն չի տվել։ Մանրամասնել է Լավրովը։ Առողջապահության ազգային ինստիտուտի վերջերս հրապարակած տվյալների համաձայն Սյունիքում 100,000 բնակչի հաշվով քաղցկեղի դեպքերի ամենաքիչ թիվն է արձանագրվել։ Մասնագետները նշում են, քաղցկեղը բազմագործոնային հիվանդություն է եւ դրա առաջացումը պայմանավորված է արտաքին եւ ներքին մի շարք գործոններով։ Հայաստանում 2020-21 թվականներին չարորակ նորագոյացությունների ընդհանուր թիվը 7.5%-ով աճել է։ Այս ցուցանիշն են փաստում վիճակագրական տվյալները։ 2017-ից 21-ին քաղցկեղի դեպքերը 20%-ով ավելացել են, սակայն դրան զուգահեռ նվազել է առաջին անգամ գրանցվող դեպքերի թիվը 9%-ով։ Վերջերս հրապարակված տվյալները միաժամանակ կոտրում են նաև այն կարծրատիպը, թե իբր հանքարդյունաբերական Սյունիք նորոգների թվով հանրապետությունում առաջատար է։ Առողջապահության ազգային ինստիտուտի հրապարակած վերջին տվյալների համաձայն Հայաստանում ամեն 54-րդ մարդն ունի քաղցկեղ։ 2021 թվականին հանրապետությունում գրանցվել է 54,519 դեպք։ Ընդհանուր դեպքերի թվով առաջատարը բնականաբար մայրաքաղաք Երևանն է։ Նրան հետևում են Կոտայքը, Լոռին, Շիրակը, Արարատը, Արմավիրը, Գեղարքունիքը, Արագածոտնը, Տավուշը, Սյունիքը, Վայոց ձորը։ 100,000 բնակչի հաշվով քաղցկեղի ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է Լոռու մարզում, ամենացածրը Սյունիքում։ Միգուցե վիճակագրական տվյալները այնպես նոր չեն ի հայտ եկել, այսպես կարող եմ ասել, ուղղակի մենք նոր ենք երևի բոլորս, մեզ բոլորից հանրության համար հասանելի է դարել, դրա համար ուշադրություն է գրավում, բայց այդ ցուցանիշները դրա միտումը երևում էր, ես վերջին տարիներին ասում էի, որ դա այդպես չէ, որ թվում է, թե Սյունիքի մարզում շատ բարձր են ցուցանիշները օնկոլոգիական հիվանդացության, բայց տեսակը փաստորեն վերլուծությունը ցույց է տալիս, որ մենք Հայաստանի Հանրապետության միջին թվաբանականի մոտ ենք կանգնած, ավելի ցածր մի քիչ։ Ուրուցքով հիվանդացության դեպքում չհաշվառված բուժառուներ չկան, ինչ որ փուլում նրանք անպայման գրանցվում են։ Հավաստիացնում է Սյունիքի մարզպետարանի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության պետ Նունե Գևորքյանը։ Թե վաղ փուլում, երբ որ հայտնաբերում ենք ուրուցքը, հիվանդները շահագրգռված են, շուտ գնան բուժում, այսինքն գրանցվում են, չէ՞, ուղեգրվում են եւ այլն, հետո գալիս են մեր մոտ, վերցնում ենք մենք դիսպանսեր հսկողության տակ, վարում է, ասենք, ընտանեկան բժիշկը, եթե պոլիկլինիկայում կա օնկոլոգ, համատե ընտանեկան բժիշկի հետ վարում են հիվանդին, այն սխեմա, որը առաջարկել են ուրուցքաբանները, մասնագիտացված երրորդ մակարդակի կենտրոնի, այսինքն Ֆանարդյանի անվան ինստիտուտի ուրուցքաբանները, իսկ վերջում արդեն, եթե հիվանդը ամոքիչ միջամտության կարիք ունի, նույնպես դա այդ ամենը ֆիքսում է։ Ուրեմն ես ուզում եմ ասեմ, ոչ մի էտապում, թե ախտորոշման, թե բուժման, թե արդեն տերմինալ փուլում հիվանդը դուրս չի կարող մնալ, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ սա ամենաստույգ տվյալներն են։
Վարչության պետը նկատում է, նվազել են նաև մարզում ռուսկաբանական հիվանդությունների պատճառով մահացության թիվը, բայց միաժամանակ ավելացել են հաշվառված հիվանդները, ինչը նշանակում է, որ 5 տարվա ապրելիության ցուցանիշը մեզանում անընդհատ աճում է։ Սա համակցված լավ բուժման արդյունք է։ Հայաստանի Հանրապետության ռուսկագիտությունը, ռուսկաբանությունը, գիտությունը այդ ուղղությամբ մեծ թռիչք է գործել վերջին 3 տարվա ընթացքում։ Հայաստանում քաղցկեղ ավելի շատ հանդիպում է կանանց շրջանում 55%, տղամարդկանց շրջանում 45%. Կանանց շրջանում ուռուցքի ամենատարածված տեսակը կրծքագեղձի քաղցկեղն է, տղամարդկանցը՝ շնչափողինը, բրոնխներինը, թոքինը։ Կանանց շրջանում գերակշռում է նաև արգանդի պարանոցի, արգանդի մարմնի և հաստաղու, իսկ տղամարդկանց շրջանում՝ միզապարկի, շագանակագեղձի, հաստաղու, ստամոքսի քաղցկեղը։ Հայաստանյան այս վիճակագրությունը գրեթե նույնական է համաշխարհային տվյալների հետ։ Քաղցկեղը բազմագործոնային հիվանդություն է, չկա գիտությանը հայտնի մեկ կոնկրետ պատճառ, որն առանց որևէ այլ գործոնների ազդեցության առաջացնում է ուռուցք, քանի որ խոսքն այստեղ մեկ հիվանդության մասին չէ, այլ մոլեկուլյար գենետիկ մակարդակով իրարից տարբերվող բազմաթիվ հիվանդությունների, որոնց առաջացման մեջ տարբեր արտաքին և ներքին ռիսկի գործոններ կան, ասում է բժիշկ ուռուցքաբան Մարինե Ռուշանյանը։ Արտաքին ռիսկի գործոնները կարող են լինել քիմիական, կենսաբանական, ֆիզիկական, արտաքինչարի կողմից տարբեր ազդեցություններ, իսկ ներքին գործոնները հիմնականում տարբեր մուտացիաներ են, ժառանգական նախադրամադրվածությունն, այսինքն այն ամեն ինչը բջի կամ գենի մակարդակով ատեղի ունենում, նպաստում է, որպեսի բջիջը անկառավարելի կիսվի, բազմանա ու փոխի իր ֆունկցիան ու առաջացնի գոյացություն, որը հետագայում կարող է տարածվել օրգանիզմի այլ հատվածներ։ Չի կարող մենակ մի տեսակի կանցերոգենը օրգանիզմում առաջացնել քաղցկեղ։ Երկար ժամանակ պետք է ազդեցության ենթարկվի օրգանիզմի տվյալ կանցերոգենի ու նաև տարբեր ուրիշ նպաստող գործոններ պետք է լինեն։ Գիտությանը հայտնի մի քանի ռիսկի գործոններ, այնուամենայնիվ մասնագետները առանձնացնում են։ Երկար տարիներ բազմաթիվ տուփեր ծխող պացիենտների մոտ տարիներ անց կարճանան հենց թոքի տապակաբջջային քաղցկեղ տեսակը, բայց այնց ամենա հստակը, որ կարող ենք ասել, որի պատճառը հայտնի է, այդ Հայաստանում ցավոք սրտի տարածված տեսակներից արգանդի բզիկի քաղցկեղն է, որի հիմնական ռիսկի գործոնը մարդու պապիլոմար վիրուսն է։ Աշխարհում զարգացած երկրներում պետք է նշեմ, որ այդ տեսակը պատվաստումներով պայմանավորված շատ մինիմալի է հասնում ու քիչ հանդիպող տեսակ է համարվում արգանդի բզիկի քաղցկեղը զարգացած երկրներում, ի տարբերություն Հայաստանի, որտեղ մարդիկ դեմ են պատվաստումներին, հա, մարդու պապիլոմավիրուսի դեմ ու ցավոք սրտի լայն տարածում ունի, տարիներ շարունակ տասնյակի ամենատարածված տասնյակ քաղցկեղների մեջ է, տասնյակի մեջ է ընդգրկված։ Մյուս գործոններից, այլ վիրուսներից, օրինակ հեպատիտները, վիրուսային հեպատիտները արդյոք քաղցկեղի ռիսկի գործոն են հանդիսանում, հա։ Իսկ ներքին գործոններից, որ հայտնի են, կան տարբեր մուտացիաներ, որոնք ժառանգապահ փոխանցվում են, ու իրանք էլի որպես այդպիսին 100% ռիսկ չեն ապահովում, որ տվյալ մարդու մոտ առաջանա քաղցկեղ առանց այլ գործոնների, նպաստող գործոնների, բայց օրինակ կա BRCA-ի մուտացիաները, որոնք կրծքագեղձի ռիսկի գործոնն են, հա, 80% դեպքում կարող կրծքագեղձի քաղցկեղ առաջացնեն, նաև իրեն հենց նույն մուտացիան հանդիսանում է ձվարանի քաղցկեղի ռիսկի գործոն, եթե ստամոքսային գեղձի քաղցկեղի ռիսկի գործոն, բայց էլի պետք է կրկնեմ, որ քաղցկեղը բազմագործոնային հիվանդություն է ու մի գործոնը չի կարող պատճառ հանդիսանալ 100% քաղցկեղի առաջացման։ Բնակչության իրազեկվածության մակարդակի բարձրացման, հետազոտությունների հասանելիության շնորհիվ ավելի վաղ է հայտնաբերվում հիվանդությունը, բայց ցավոք սրտի նորագոյացությունների առաջացման երիտասարդացում է նկատվում, նշում է ուռուցքաբանը։ Մեծ հասակների քաղցկեղները, որոնց համար ռիսկի գործոնը հենց տարիք, այսինքն ավելի ուշ տարիքում են հայտնաբերվում, հիմա սկսել են ավելի վաղ հայտնաբերվել ավելի երիտասարդների մոտ, օրինակ Հայաստանում ախտորոշվել է կրծքագեղձի քաղցկեղ 18 տարեկան աղջկա մոտ կամ 20-30 տարեկան կանանց և աղջիկների մոտ շատ հաճախ է հիմա հայտնաբերվում կրծքագեղձի քաղցկեղ, նաև ստամոքսի քաղցկեղը, այսինքն հիվանդությունը իրենով երիտասարդանում է, նաև հիվանդության այն տեսակներն են երիտասարդանում, որոնք հիմնականում պայմանավորված են ոչ թե
արտաքին ռիսկի գործոններով, այսինքն որոնց համար սոցիալ տնտեսական երկրի վիճակը կարող է նշանակություն ունենալ, հա, օրինակ ստամոքսի քաղցկեղի դեպքում կամ բակտերիայի տեսակ, որը կոչվում է հելիկոբակտեր, հա, որը նաև ռիսկի գործոն է հանդիսանում։ Հիմա զարգացած երկրներում հելիկոբակտերով պայմանված ստամոքսի քաղցկեղները շատ ավելի քիչ են, բայց ավելի շատ է հենց ներքին գործոններով, այսինքն ժառանգական տարբեր ֆակտորներով պայմանավորված ստամոքսի քաղցկեղը ավելի հաճախանում, այսինքն ներքին գործոններով պայմանված քաղցկեղները ավելի սկսել են գլուխ բարձրացնել, ավելի երիտասարդանալ։ Օգտվել պետական սկրինինգային ծրագրերից, թողնել ծխելը, վարել առողջապրելակերպ, տարեկան գոնե մեկ անգամ անցնել ուտրաձայնային հետազոտություն, չնչին ախտանշանի դեպքում անգամ դիմել մասնագետի։ Քայլերի այս հաջորդականության դեպքում միայն հնարավոր կլինի կանխել կամ վաղ հայտնաբերել ուռուցքը և համոզվել, որ այն դատավճիռ չէ։ Ծանրամարտի վարպետ Պուշկին Թևանյանը մարշական 40 տարիների ընթացքում շատ սաների է կրթել, հասցնելով հաջողությունների։ Նախ ընտրած մարզաձևը թողնելու մասին երբևէ չի մտածել։ Մտադիր է ծանրամարտը զարգացնել և Սյունիքի մարզի անունը տարբեր հարթակներում բարձր պահել։ Թե ինչպես է հաջողվում ոգևորել սաներին, պարզել է մեր նկարահանող խումբը։ Ընկեր Թևանյանը ինձ համար ամեն ինչը, և հայրա, և ընկերա, և մարզիչը, ամեն ինչը։ Բայց, ապրես։ Ինքը ինձ շատ է օգնել, իմ բարձրունքների համար ինքը շատ մեծ նշանակություն ունի, ու ես հիանշատ շնորհակալ եմ ու պարտական եմ այդ ամեն ինչի համար, ես հիանշատ սիրում եմ։ Սաներկոամյա Վալենտին Ամովսիսյանը դեռ տարիներ առաջ է հասցրել տիտղոսներ նվաճել, դառնալով ծանրամարտի Հայաստանի պատանիների ու մեծահասակների չեմպիոն։ Այժմ արդեն իր սիրած մարզչի հետ կողքի սաների է մարզում։ Թե ինչպես 12-ամյա աղջնակը որոշեց ծանրամարտով զբաղվել, նախընտրում է չպատասխանել։ Ամենաչսիրած հարցն է, ասում է։ Մի բան հստակ է, մարզչին միշտ լսել է, օր ու գիշեր աշխատել են ու հասել հաջողությունների։ Ընկեր Թևանյանը հոգե բանորեն այդ մեր այդ զրույցները շատ օգնեց ու համել այդ մրցունեի ժամանակ հենց այդ կողքից խոսելը բան շատ ոգևորող էր ու շատ օգնեց։ Վալենտինան վերջը Հայաստանի առաջնորդությանը ինքը հրում վարություն չգիտեր, վերջը մոտեցում ինչքան էր բարձացում։ Բարձացնեց հետո իմացավ ինքը ինչքան է բարձացրել, որովհետև տենց նրբություններ կա, որ աշակերտը կարա և չիմանա ինքը մարզիչ իրան ինչքան է ուղարկում բարձացնելուն, տենց գաղտնիքներ էլ կա։ Մրցումը վերջացնելուց հետո ասել են, որ դու ես քան ես բարձացրել, որ դու դառնաս չեմպիոն։ Ես մտածեցի 92 կիլոգրամ, ես չգիտեի, որ 95-ը։ Ենթագիտակցության մեջ ինչ-որ վախ, ինչ-որ բան առաջացում էր, որ 90-ից անգամից 95, այն էլ մի քիչ այդ վիճակում։ Ավես, ձգի մի աչքդ։ Նախկին ծանրամարտիկ սպորտի վարպետ Պուշկին Թևանյանը շուրջ 40 տարի է զարգացնում է ծանրամարտը Լեռնագորսների քաղաք Քաջարանում և բարձր պահում Սյունիքի պատիվը տարբեր հարթակներում։ Սաների հետ աշխատելիս մեկ նպատակ է դրել իր առջև՝ հասցնել չեմպիոնի կոչման։ Պատասխանատվություն ես վերցնում քո վրա, որպեսզի կարողանաս աշակերտին հասցնես բարձր արդյունքների, բարձր կոչումների։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը հոգում է ամբողջ մարզահամալիրի ու մրցուներին մասնակցության ծախսերը, իսկ սաներից պահանջվում է միմիայն արդարացնել բոլորի սպասելիքները։ Դրա համար պետք է կարգապահ լինել, մարզիկների սննդակարգի հարցում խստապահանջ է Պուշկին Թևանյանը, սնվում են մարզչի ցուցումով։ Էներգետիկներ եմ ասենք պատրաստում, տալիս եմ, իրանք խմում են, հյութեր են, էլի դրանք հիմնականը թույլատրվող հյութեր են, բոլոր սպորտսմեններն էլ օգտագործում են, որպեսզի ծանաբեռնվածությանը ինքը կարողանա դիմանա։ Մարզիչը միշտ էլ կարողանում է ոգեշնչել սաներին, որ նպատակին հասնելու ճանապարհից հետ չկանգնեն։ Իմ ու իմ մարզիչի նպատակը այն է, որ ես հասնեմ մինչև աշխարհի չեմպիոն, օլիմպիական չեմպիոն։ Օր օր պարապելով ավելի շատ ես հասկանում, որ քիչ է մնում ճանապարհը, որ հասնես քո ուզածին։ Ես բացատրում եմ, որ դու պետք է քո օրը աշխատես, անընդհատ նայես ֆիլմեր,
lavagun ծանրորդների աշխարհի առաջնություններից, Եվրոպայի առաջնություններից, հատկապես մեր հայկականը Յուրի Գվարդանյանն է մեզ շատ նշում, որ պետք է նայեն մնաց տեխնիկան, յուրահատուկ տեխնիկա է, որ պետք է ուշադրություն դարձնեն։ Վտանգավոր սպորտաձև է, վայրկյանական կարող են վնասվածքներ ստանալ, բայց պետք է լավ մարզվեն հենց իրանք, եթե սպորտը սիրեց, ծանամարդը սիրեց, ինձ թվում է այդ երեխան կհասնի արդյունքի։ Ֆիզիկական փոփոխություն չեմ ենթարկվել, որովհետև ոչ մեկ կողքից չի ասում, որ շտանգիստ եմ, ես ծանրամարդիկ եմ, նույնիսկ ինստիտուտում չեն ասում, չգիտեմ, սա անհատական մարզաձև է, այստեղ ամեն մարդ ինքն է որոշում, պարապի թե չէ, կուզի թե չէ, բայց լավ կլինի, որ պարապվեն, անգամ աղջիկները, եթե ասում են սա աղջիկա մարզաձև չի, ես քիչ համաձայն չեմ իրանց հետ։ Իսկ հարազատ օջախում ընտանեկան միջավայրում ծանրամարտի մարզիչը ամուսին է, երեք դուստրերի հայր ու թոռների կամակորությունները սիրով տանող պապ։ Դոկատար ամուսին, շատ լավ հայր, լավ պապիկ, և ես շատ ուրախ եմ, որ իմ երեխաները մեծացել են ընտանեկան սիրո ջեր միջավայրում։ Շնորհակալ ենք, որ ինքը կա մեր կյանքում, մեզ թե ութի կունք է, մեր կողքին է։ Դպրոցական տարիների մասնակցել եմ միշտ դպրոցական բարձրացածքի առաջնությանը, գրավել եմ երկրորդ տեղը, միշտ դասարանային մասնակցել ենք բասկետբոլի առաջնությանը, էլի ունենք դիպլոմներ։ Ես հպարտան ունեմ, երբ լսում եմ իմ պապիկի ձայնը, անունը, զգանունը, ուրախանում եմ էլի, որ պապիկս հայտնի ծանրամարդիկը։ Մենք միշտ հետաքրքրվել ենք նրա հաջողություններով, միշտ պատմում էր մեզ հետ, կիսվում էր այդ ամենի մասին, և հա, հետաքրքրել է մեզ, ուրախ ենք, որ նման ձեռքբերումներ ունի մեր հայրիկը, թող շարունակական լինի։ Ճիշտ ատենց չեմ խորացել, բայց հայրիկից մանկավարժի ջիղը մենք ժառանգել ենք, երևի երեքս էլ, բայց հիմնականում զբաղվում է հիմա մեջնակույրիկս։ Ու հա, սիրել ենք սպորտը, շատ ենք սիրել, հիմա էլ, որ տարիքակիցներին նայում ենք, մենք ակտիվ ենք։ Ես ուզում եմ պապիկի մա սպորտսմեն դառնամ։ Մեր պապիկը սիրասուն, հարազատ է ու շիտակ, գործեր ունի նա բազում, բայց մի բան կա շատ հստակ, կարևորն է այս կյանքում ժպիտ ուսեր նվիրել, թեև ամեն բան հոգում, հեշտ ու խաղաղ չի անցել, նա ժիր աշխույժ է պահում, հոգսերից չի տրտնջում, թորնիկներին ուշադիր, սեր ու հարգանք վայելում։ Միջազգային անցուդարձից ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի հրապարակած զեկույցի համաձայն Ռուսաստանի ներխուժումից ի վեր Ուկրաինայում 21580 խաղաղ բնակիչ է տուժել, որից 8101-ը զոհվել է։ Զոհերի թվում 2127-ը կանայք են, 488-ը երեխաներ։ Գրասենյակը զեկույցը հրապարակում է ամիսը 1 անգամ զեկույցում տեղ գտած տվյալները փաստաթղթավորված և հաստատված դեպքեր են, սակայն այս թիվը կարող է շատ ավելի մեծ լինել, քանի որ տեղեկատվությունը հստակ չէ այն բնակավայրերից, որտեղ կատաղի մարտեր են ընթացել։ Միջազգային մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ է ցանկացած շփման, որը կօգնի Ռուսաստանին հասնելու իր նպատակներին, գերադասելի է խաղաղ ճանապարհով, ասել է նրա խոսնակ Դմիտրի Պեսկովը, սակայն վերջին շրջանում Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարների կողմից շփումների նախաձեռնություններ չեն եղել։ Մեկ տարվա ընթացքում Եվրամիությունը զգալիորեն կրճատել է կախվածությունը Ռուսաստանի էներգետիկ աղբյուրներից, հայտարարել է էներգետիկայի հարցով Եվրահանձնակատարը։
Belarusi bolor șerjanerum petervari xanutit marti ierecă canscați ventarați ca impașpanuțean marminerii varjankner. Pașpanuțean naharariuțiune nășele vor varjankneri în tațcum. Nahate sfume mețușadruțiun darțnel, zimbura canța raiuțean hamar patashanatu anzanț patrastmană. ԱՄՆ-ի քարտուղար Էնթոնի Բլինքենը պաշտոնական այցով ժամանել է Ղազախստան։ Աստանայում Բլինքենը հանդիպելու է կենտրոնական Ասիայի բոլոր 5 երկրների արտգործնախարարների հետ։ Վրաստանի համախառն ներքին արդյունքի իրական աճն այս տարվա հունվարին 2022 թվականի նույն ցուցանիշի համեմատությամբ կազմել է 8.4%. Երկրից արտահանումը կազմել է $459 միլիոն, աճը 38.5%, իսկ ներմուծումը 1.2 միլիարդ դոլար, աճը 25.2%. Մարզաշխարհի նորություններից Փարիզում անցկացվեց FIFA-ի լավագույն մրցանակաբաշխությունը, որն ամփոփեց 2022 թվականի ֆուտբոլային տարին։ Քվեակության արդյունքներով գլխավոր մրցանակներ շահեցին աշխարհի չեմպիոն Արգենտինայի հավաքականի ներկայացուցիչները։ Լավագույն ֆուտբոլիստ ճանաչվեց Լիոնել Մեսին, լավագույն դարպասապահ Էմիլիանո Մարտինեսը, մարզիչ Սկալոնին։ Լավագույնի կոչում էր սահմանվել 10 անվանակարգում, այդ թվում տղամարդկանց և կանանց խորհրդանշական հավաքականների համար։ Մարզական մյուս լուրերը համարոտ տեսաշարով։ Տարվա ընթացքում խփված բազմաթիվ գեղեցիկ գոլերի շարքում քվեարկողները նախապատվությունը տվեցին Լե Մարչին Օլեքսի գոլին։ Մեկ ոտքից զրկված եւ հենակներով տեղաշարժվող մարզիկը շրջադարձ հարվածով գոլեր խփել մրցակցի դարպասը։ Ձմեռային դաթարից հետո վերսկսված բարձրագույն խմբի առաջնությունում Արարատը 1-3 հաշվով պարտություն կրեց Արարատ Արմենիայից։ Ա սերիայում Լացիոն նվազագույն հաշվով հաղթեց Սամդորիային, իսկ Ֆիորենտինան արտագնախաղում 3 անպատասխան գնդակ ուղարկեց Վերոնայի դարպասը։ Բրիտանացի Քեմերոն Նուրին Ռիո դե Ժանեյրոյի Մաստերս շարքի մրցաշարի եզրափակիչում հաղթեց աշխարհի երկրորդ ռակետ Կարլոս Ալկարասին։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Մարտի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 2-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, հնարավոր է նաև քամու ուժգնացում։ Մարտի 2-ին օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Եթերում լուրերը լրատվականն է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։